Դե, ասում եմ գաղտնիք չէ, որ բոլորս ես էլ նաև շատ ակտիվ այո, մարտոցի պուրակի համար պայքարել եք եւ պայքարել եմ միջև է, հիմա էլ եմ պայքարում քաղաքապետ եղած ժամանակ, հետաքրքիր է որ այդպես եմ ասում, բայց պայքարում եմ ամեն պուրակի համար, միայն սա իս պուրակի համար չէ, ամեն պուրակի համար։ Պարոն Պողոսյանի հետ պայքարում ենք 6-7 հատվածի համար, ես մի փոքր հետո կտամ խոսքը պարոն Պողոսյանին, կպատմի ինչ ենք անում։ Նաև Քրիստինե կարոնն այն խոսքը կփոխանցենք, պատմի այս ուղությամբ ինչ ենք անում կանաչապատման։ Բայց ամենակարևորը, որ մենք այն ժամանակ ունեցել ենք հաղթանակ, եւ այդ հաղթանակները ես ինչ դարձել եմ քաղաքապետ, առաջ եմ տանում եւ ամրագրում եմ։ Հիմա կբացատրեմ ինչու՞ն է խոսքը։ Դուք գիտեք շատ լավ, որ այն տաղավարները, որ պետք է կառուցվեին այն ժամանակ, հանրային ճնշմամբ ուղղակի չթողեցին, հա, որ պարոն Մարգարյանը թույլ տա, որ այդ ամեն ինչը կառուցի եւ ունեցանք Մաշտոցի պուրակը։ Բայց կա մի սրճարան, որը այնտեղ միշտ կար, որը ունի 207, որը ուներ, կներեք, այդ շատ քան 277 քառակուսի մետր, որպես սեփականության իրավունք գրանցված կադաստրով իր սեփականությունը, այսինքն դա անձեռն մխել է։ Եվ 17 քառակուսի մետր որպես սեփականություն կադաստրում էլի գրանցված սեփականություն որպես տաղավար։ Եվ դա իր սեփականությունն է այն միշտ։ Եվ մենք ոչ մի բան չենք կարող անել դրա հետ։ Ոչ մի բան։ Այդ նույն խնդիրը մենք ունենք նաև օպերայում։ Դրան էլ կարող ենք անդրադառնալ։ Բացի դրանից, հայտ ինչ հետաքրքիր բան կա։ Ձեզ շատ կարևոր է 2018 թվականի մայիսի 16-ին։ Հիշում եք, չէ՞ այդ օրերը։ Մայիսի 16-ին Պարոն Մարգարյանի կողմից ստորագրվում է մի որոշում, որով մինչև այդ 300, եթե չեմ սխալվում, 86 թե 380 քանիս քառակուսի մետր վարձակալությունը դառնում է 1048 քառակուսի մետր վարձակալություն։ Եվ այդ վարձակալությունը ֆիքսում է իր այդ 277 քառակուսի մետր սեփականությունը, այդ վարձակալության հողի մեջ ֆիքսում է 17 քառակուսի մետր իր սեփականությունը, արդեն որպես գույք, սեփական գույք այդ տարածքում որպես տաղավար, եւ այդ վարձակալությունը միջև 2040 թվականի դեկտեմբերի քանիսը այս որոշմամբ։ Երբ լինում է հեղափոխությունը, երբ գալիս ենք մեր իշխանությունը, այսինքն քաղաքային իշխանության մասն եմ խոսքը, արդեն սկսում ենք աշխատել, քիչ-քիչ այս բաները, հա, դուրս է գալիս։ Առաջին օրինակ այդ ամենաառաջիններից այդ դուրս եկավ, գիշեք, այդ Rich Garden օպերայի տարածքում, որը էլի նույնպես Սամվել Ալեքսանյանինն է, նույն հենց երևի իր անունով չէր, կամ ես արդեն չեմ հիշում, կամ իր բարեկամի, կամ իր բայց իր հետ առնչվող, որը գնա, որը պետք է գրանցվեր կադաստրում, եւ ես հասցրել եմ ստոպ տամ այդ պրոցեսը, եւ այդ որոշումը չեղալ համարեմ եւ վերադարձնեմ համայնքին։ Նույնը արել եմ այստեղ, հարգելիներս։ Ես այս որոշումը չեղյալ եմ համարել, ասեմ ավելին, պայմանավորվածություն ենք ձեր բերել, որ այդ 277 քառակուսի մետր սեփական գույքը եւ 17 քառակուսի մետր սեփական գույքը, որը իրենն է, քանդում ենք, վերացնում ենք սեփականությունը, այսինքն ինքը էլ սեփականատեր չի լինելու, եւ դրա տեղը տալիս ենք այդ նույն տարածքում, նույն ասած այդ 1000-ի վրա, փոքրիկի վրա, 1000-ը վերացրել եմ ես փոքր տարածքում, այսինքն 1048-ից ինքը դարձել է 300 քանիս։ Կառուցապատման իրավունքով վարձակալություն եմ տալիս, ինչը նշանակում է, որ այն գույքը, որ հիմա ինքը կառուցում է, այդ կառուցապատողը, դա համայնքային գույք է։ Այսինքն դրա գույքի տերը համայնքն է։ Այս տարիները, հա, որ այդ վարձակալությամբ պետքա լինի, ինքը կօգտագործի դա, վարձակալությունը ավարտվելուց անմիջապես հետո դա դառնում է համայնքի գույքը,
մերը, քաղաքինը։ Եվ մենք արդեն կորոշենք այն ժամանակ։ Քանդում ենք, կանաչապատում ենք, թե այդ գույքը մենք ենք վարձակալությամբ տալիս ինչ-որ մեկին բարձր արժեքով եւ այդ գումարները ուղղում ենք միայն ծրագրերի։ Այսինքն այդ ժամանակ ով որ լինի քաղաքային իշխանությունը, ով լինի քաղաքապետը, ովքեր լինեն հավաքանու անդամներ, որոշումը կկայացնեն թե ինչ են անում։ Այսինքն ես այդ իմ որոշմամբ 1048 քառակուսի մետրը դարձել եմ 300 քանի քառակուսի մետր, 277 քառակուսի մետր սեփական գույքը, 17 քառակուսի մետր սեփական գույքը, վերացրել եմ սեփականության իրավունքը եւ ֆիզիկապես եւ թղթերով։ Վերացրել եմ սեփականության իրավունքը, քանդել ենք ֆիզիկապես, գույություն չունի։ Տեղը տվել ենք այն կառուցապատման իրավունքը, որով վրեն այդ հողի վրան կառուցվող գույքը դա համայնքի գույքն է։ Սրանից կներեք, որ այսպես եմ ասում, լավ լուծում համայնքի համար անհնար է անելը, եթե մենք խոսում ենք օրենքներով։ Եթե կներեք, չենք խոսում, որ եկեք հայտարարենք, որ այս բարիս համար կներեք best bridge-ը, եւ մենք բուլդոզերներով մտնում ենք եւ մարդկանց օրինական գրանցված գույքերը սկսում ենք քանդել։ Հենց օրենքը այդ իրավունքը ինձ տա, առաջինը ես կնստեմ բուլդոզեր։ Բայց քանի օրենքը այդ իրավունքը չի տալիս ինձ, ես օրենքի սահմաններում մաքսիմալը քաղելու եմ այս քաղաքի համար, մաքսիմալը մեր Երևանի համար անելու եմ։ Եվ մոտեցումս միանշանակ նույնն է ամեն ինչի համար։